Լամինատների նշված տեսականում 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 2499 դրամից։ Մանրամասները Ideal System KTM։ Տարանը քննարկելով չներկայացած դեպարտամենտի հաջորդական իսկի Դատան որոշեց, հաշվի առնելով, որ դեղադրյալները Սերյան Օհանյանը, Յուրի Խաչատուրովը, մինչև դատական նիստի ավարտը, մինչև հաջորդ դատական նիստի հարցի քննարկումը ներկա են գտնվել դատարանում և դրանով իսկ պատշաճ կերպով ծանոթացած են եղել, տեղյակ են եղել այսօրվա դատական նիստի մասին, մասնավորապես Սերյան Օհանյանի մասով, պարոն Մերկումյան, քարտուղարը լրացիչ դատարանը ծրվեց, Օհանյանի կազմից կապ են հաստատել, լրացիչ հաստատուտ են ուզել, որպեսզի դա ներկայանա, սակայն չի ներկայացել և համապատասխան գրություն դատարանում չի հասցրել, ուստի դատարանը Սերյան Օհանյանի չներկայանալը համարը ոչ հարգելի, Յուրի Խաչատուրովի դատարան չներկայանալը համարը ոչ հարգելի, Ռոբերտ Քոչյանի դատարան չներկայանալը համարը ոչ հարգելի, քանի որ Ռոբերտ Քոչյանը դատական նիստին ներկա էր, նշեց, որ չգիտեմ, կարող է հիշել, ինչ նամբանեց, որ հեծահոգություն կամ հայտերի մտածեց, ներկայացել է դատական նիստին, սակայն դատարան արձանագրումն է, որ դատական նիստին ներկայանալը դա պարտականություն է, և դատարանը հեծահոգաբար դատավարական սանկցիա չկիրառեց, որ Ռոբերտ Քոչյանը դահլիճի հատվածից գնաց մյուս հատված նստեց, այնուհետև չհարգելով դատարանին, լքեց դատական նիստերի դահլիճը, ուստի նաև հանայի փաստ է, որ այսօրվա դատական նիստը, այս դատական նիստը նշանակվել է 2024 թվականի նոյեմբերի 15-ին, ժամը 11:00-ին, ինչի մասին չպահանջված գրություն արտված դատարանը ունի, ինչի դենց ենթադրում է, որ այս մասով է ևս պատշաճ եկեկացված Սերյան Քոչյանը, արտվազը իր նախորդիվ շահերը պաշտպանած Արամ Վարդպրանյանը տեղյակ էր, այս պահին շահերը պաշտպանող պարոն Ուրբելյանը տեղյակ եղել այդ մասին, և հացի այն, որ պատշաճ տեղյակ եղել է Ռոբերտ Քոչյանը, նաև այդ հանգամանքը, այսօրվա դատական նիստի հանգամանքը հանրային փաստ է, որ այսօր այս ժամին դատական նիստը նշանակում է, ուստի Ռոբերտ Քոչյան տեղյակ լինելու չի ներկայացել։ Դատարանը որոշեց քննական գործով մեղադրյալներ Ռոբերտ Քոչյանի, Յուրի Խաչատուրովի, Սերյան Օհանյանի վարկադրաբար ներկայացնել Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն դատարան կայանալի քերթական դատական նիստի նրանց մասնակցությունը ապահովելու նպատակով։